Բարև ձեզ, Արարատ Նյուզը եմ ուղիղ եթերում, կարևոր լուրերն են, ես Նանե Արզումանյանն եմ։ Էնթոնի Բլինքենը Թվիթերյան իր միկրոբլոգում գրառում է արել, շեշտելով այն մասին, թե ինչ են խոսել վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ։ Փորձել եմ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին պահպանել բանակցությունների տեմպը նոյեմբերի 7-ին Վաշինգտոնում կայացած Հայաստանի եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների զրույցներից հետո։ Ամերիկայի Միացյալ Նահանգները շարունակում է հավատարիմ մնալ այս ջանքերին։ Այս մասին իր Թվիթերյան միկրոբլոգում գրել է Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը։ Հայաստանի եւ Վրաստանի վարչապետերը քննարկել են տարածաշրջան ժանային նշանակություն ունեցող հարցեր։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հերախոսազրույց է ունեցել Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլիի հետ։ Զրուցակիցները քննարկել են ինչպես երկկողմ, այնպես էլ տարածաշրջանային նշանակության հարցեր։ Այս համատեքստում կարևորվել է Հարավկովկասյան տարածաշրջանում մթնոլորտի բարելավումն ու այդ ուղղությամբ համապատասխան քայլերի իրականացումը, ընդգծելով Հայաստանի եւ Վրաստանի միջև առևտրատնտեսական կապերի շարունակական զարգացման անհրաժեշտությունը, կողմերը պայմանավորվել են 2023 թվականի սկզբին Երևանում անցկացնել հայ-վրացական միջկառավարական հանձնաժողովի նիստ։ Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը Եվրամիության պատվիրակությանն է ներկայացրել տարածաշրջանային իրողությունները։ Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը ընդունել է Եվրամիության եւ Եվրամիության անդամ երկրների արևելյան գործընկերության հարցերով հատուկ բանագնացների պատվիրակությանը։ Նախագահը ողջունել է պատվիրակների այցը Հայաստան եւ կարևորել Հայաստան-Եվրամիություն գործընկերության շարունակական ու բազմաշերտ զարգացումը։ Նախագահ Խաչատուրյանը նշել է, որ Հայաստանը հետևողականորեն իրականացնում է արևելյան գործընկերության ծրագրի շրջանակներում երկրի ստանձնած պարտավորությունները, որոնք ուղղված են մեր քաղաքացիների բարեկեցության ապահովմանը, կոռուպցիայի դեմ պայքարին, կառավարման արդյունավետության բարձրացմանը, մարդու եւ քաղաքացու իրավունքների պաշտպանվածության բարձրացմանը եւ սոցիալական առողջապահական ամենատարբեր ոլորտներում բարեփոխումների իրականացմանը։ Հանդիպման ընթացքում Հանրապետության նախագահը Եվրամիության պատվիրակներին է ներկայացրել տարածաշրջանային իրողությունները եւ գործընթացները։ Անվտանգային խնդիրները անդրադարձել 2022 թվականի սեպտեմբերի 13-ին Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ ադրբեջանական ագրեսիային եւ կարեւորել է ԵԱՀԿ կարիքների գնահատման առաքելության ներկայությունը Հայաստանում։ Վահագն Խաչատուրյանն իր խոսքում ընդգծել է, որ Հայաստանի սկզբունքային դիրքորոշումը տարածաշրջանում խաղաղության եւ հարեւանների հետ բարիդրացիական հարաբերությունների հաստատումն է։ Արմեն Գևորքյանը ձեռնպահ է քվեարկում մեր երկրի համար կարևոր օրենսդրական նախաձեռնությանը։ Լրագրողները զրուցել են պատգամավոր Խաչատուր Սուքյասյանի հետ։ Նյու Արմենիա լրատվականը զրուցել է քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Խաչատուր Սուքյասյանի հետ, կապված Վերին Լարսում բեռնափոխադրման խնդիրների հետ։ Ինձ շատ զարմացնում է այսօրվա մի քվեարկություն, երբ որ մենք դա նույն տրամաբանության տակ է Եվրասիական Միության հանձնաժողովի առաջարկն եղել, որպեսզի կապարակնքվի եւ դա անխափան այդ մեքենաները անցնեն, դա բավականին կարագացնի Մաքսային կետի դեպի Ռուսաստանի Դաշնություն, դա էլեկտրոնային նավիգացիոն կապարակնիկների մասին է խոսքը, որով այս կարգի խնդիրները արդեն կվերանան, եւ ես տեսնում եմ նախկին Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ, դրանից առաջ Հայաստանի Հանրապետության իշխանությունները կրթության համար խնդրել էին այլ երկրում, նրանք կրթություն էին ստացել, եւ նախկինում եղել է Եվրասիական Միության հանձնաժողովի նախագահ, նման կարևոր քվեարկության ժամանակ, երբ որ ես չնկատեցի, որ ձեռնպահ են քվեարկում, ես ուզում եմ հասկանալ, մենք ինչ տրամաբանությամբ ենք ապրում Հայաստանում, մենք ով ենք որպես հայ մարդ, ինչ ենք ուզում Հայաստանի համար, ես ուզում եմ հասկանալ, օրենսդրական նախաձեռնություն է, օրենսդրական նախագիծ է։ Եթե ֆինանսների նախարարությունը տեսնում է, որ տեխնոլոգիան մրցունակ չէ, ապա պետք է ունենա արգելք դնելու իրավունք։ Այսօր ազգային ժողովում այս ամենի մասին խոսել է քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Խաչատուր Սուքիասյանը։ Հայաստանի Հանրապետությունում կարող է այս կամ այն որոշումը կայացվի, որով ոչ արդիական եւ մրցունակ տեխնոլոգիաների համար գումար հատկացվի։ Սա մահացող գործիք է, որը չի կարող մրցունակ լինել։ Ես լսել եմ, որ Հայաստանի Հանրապետությունում ցանկանում են
gazov avtobuz berel, vorë ajo 2015 թվականին շատ լավ տարբերակ էր, բյուջեի ծախսային մասին անդրադառնալով, նշեց քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Խաչատուր Սուքիասյանը, խոսքն ուղղելով նույն խմբակցության պատգամավոր Բաբկեն Թունյանին. Հիմա ես ինքս նկատում եմ, որ Հայաստանում կարող է այս կամ այն որոշումը կայացվի, որը ոչ արդիական սարքավորումների կամ ոչ արդիական տեխնոլոգիաների, ոչ մրցունակ տեխնոլոգիաների, ոչ նորարարական որոշում կայացվի, գումար հատկացվի, դա մահացող գործիք է, մահացող, դա չի կարող մրցունակ լինել, օրինակ վերցնենք, ես լսել եմ, Հայաստանում ուզում են գազի ավտոբուս բերեն, հա, 15 թվին գազով ավտոբուսը շատ լավ բան էր. Եվ ես ուզում եմ, որ մենք այդպիսի կետ ունենանք, որ ֆինանսների նախարարությունը, եթե տեսնում է, դա մրցունակ չի, արդիական չի, եւ ապագայում մեզ խնդիրը առաջացնելու, տարիներ շարունակ այդ ոլորտը չենք կարողանալու կարգավորենք, իրանք ունենան վետո իրավունք, թույլ չտան այդ գումարները անմեղ տեղը գնա։ Օրինակ դուք որոշում կայացեցիք, որ 7 տարուցին ավտոմեքենաները, դա չարիք է Հայաստանի համար, անգամներ բարձրացեցիք նրա ներմուծման։ Նույն էլ այդ տեխնոլոգիաները մրցունակ չեն, մենք պետությունը պետք է դա առաջնային համարի, եւ այդ առաջարկությունները պետք է էկոնոմիկայի նախարարության կողմից կամ մասնագիտական նախարարության կողմից, IT նախարարության կողմից եւ արդյունաբերության, այս կամ այն տեխնոլոգիան այսպես է, մեզ պետք չի, նա մրցունակ չի։ Հիմա ես լսել եմ, որ հարյուրավոր կամ հազարավոր ավտոբուս են բերելու Հայաստան, որը գազով է, այդ գազով ավտոբուսը ինքը մրցունակ չի, արդեն դա շատ հին բան է, հիմա բոլորը էլեկտրական են, օրինակ, հիմա պետությունը նույնը տեղական ինքնակառավարման մարմիններին է ենթարկում։ Ուզում եմ ձեր կարծիքը հայտնել, շնորհակալություն։ Եվ վերջում եղանակի մասին, փոփոխական եղանակ է սպասվում, օդի ջերմաստիճանը կնվազի, այնուհետև կբարձրանա։ Երևանում նոյեմբերի 16-ի ուշ երեկոյան 17-ի գիշերը սպասվում է թույլ անձրև, նոյեմբերի 18-ից 21-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Այս մասին հայտնում են հիդրոթերևութաբանության և մոնիթորինգի կենտրոնից։ Արարատ Նյուզ AM-ի ուղիղ եթերում կարևոր լուրերն էին, ես Նանե Արզումանյանն եմ, առողջ եղեք։